Շատ մարդիկ սխալվեցին երկ տարի առաջ երանդրելով, բայց եթե երկրորդ անգամ է սխալվում, այդ մարդկանց մենք իրավունք ունենք վիրավորելու արդեն։ Այս պրոցեսը կանգնեցնելու միակ ձևը, որ իշխանության գա ոչ Նիկոլը։ Հունիսի 20-ին ձայն տվեք ոչ Նիկոլին, ես էլ եմ ոչ Նիկոլ։ Մեր զոհերի թիվը մոտավորապես այսօր առանց բաների հանել կորածների ավելի քան 7000։ 700 կոտորվում են, որոնց մի քանիսը այն պատճառով, որ պաշտպանում են Նիկոլ Փաշյանի տղային։ Իր տղան ընդեղ էր, բայց ոչ ֆրոնտում, 20 կիլոմետր հեռու։ Հատուկ պաշտպանության տակ։ Եվ այսպես նախընտրական քարոզարշավն այսօր պաշտոնապես մեկնարկել է, թեև քաղաքական հիմնական ֆավորիտ ուժերը առանց դրան սпасելու վերջին 1.5-2 ամսում արդեն սկսել էին մարզային այցերը եւ ինտենսիվ հանդիպումներ էին անցկացնում իրենց ընտրողների հետ։ Այդ ընթացքում Գեղարքունիքի մարզի զավթված տարածքներում, նաեւ Սյունիքում, մի քանի կիլոմետր խորությամբ թշնամին էքսկավատորներով, տրակտորներով ինտենսիվ հողային աշխատանքներ է կատարում, ամրապնդում դիճկերը, նույնիսկ ճանապարհներ գցում մեր ինքնիշխան տարածքում։ Իշխանությունը այդ ընթացքում, ինչպես տեսնում եք, ինչպես գիտեք, զբաղված է նախընտրական քարոզչությամբ, դրամահավաքով, մարզային այցերով, որոնք չգիտես ինչու սպասարկվում են պետ բյուջեից, այսինքն մեր բոլորի գրպաններից։ Վարչապետի պաշտոնակատարը ինտենսիվ հանդիպումներ է ունենում քաղաքացիական պայմանագիր կուսակցության ակտիվի հետ, բայց խոսում է ոչ թե պարտության պատճառների եւ սեփական պատասխանատվության մասին, այլ խեղաթյուրում է բանակցային գործընթացի պատմությունը։ Այսօր ուրախնդիր է այսօր մեկնարկած նախընտրական քարոզչությունը եւ առաջիկա արտահերթը կզրուցեմ մասնակից ուժերից մեկի, ազատություն կուսակցության նախագահ, Հայաստանի նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանի հետ։ Բարձրացեք, պարոն Բագրատյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Որքան էլ նախազգուշացումներ հնչեցին անցած 7 ամսում, այդ թվում ձեզնից, այդ թվում այս տաղավարում, որ չի կարելի այս պայմաններում գնալ արտահերթի, այս ճամբարավորված, այս բևեռացված վիճակում, փաստացի պատերազմական վիճակում, որոշում կայացվեց նաև խորհրդարանական ընդդիմության ակտիվ մասնակցությամբ գնալ արտահերթի։ Դեռ 12-13 օր կա եւ շատ բան կարող է փոխվել, բայց այս պահի դրությամբ որն է ձեր կանխատեսումը ընտրությունների ելքի։ Ես եկեք բան չկանխատեսեմ, դուք էլ մի կանխատեսեք։ Այս ժողովուրդ քո փրկությունն ենա, որ Նիկոլ հեռանա։ Եկեք հասկացեք։ Եկեք ձեզ խոսքը նրանց մասին է, որոնք տեսեք, շատ մարդիկ սխալվեցին երկ տարի առաջ երանդրելով, բայց եթե երկրորդ անգամ է սխալվում, այդ մարդկանց մենք իրավունք ունենք վիրավորելու արդեն։ Խոսքը, վիրավորանքը վերաբերում է նրանց, ովքեր կընտրեն Փաշինյանին։ Մեր ժողովուրդ, հասկացեք, ստորագրել է 4 թուղթ։ 4 թուղթից 2-ը ի կատարի հացված, նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, բացառությամբ գերիների վերադարձի դրույթի։ Ահա, եւ բանը դեկտեմբերի 18-ը։ Ահա, դեկտեմբերի 18-ը, որտեղ որոշվել է սահմանները Գորիս, Կապան, Կապան ճակատեն հատվածներում։ Ինքը 2 հատ էլ է ստորագրել։ Հունվարի 11։ Հունվարի 11-ին։ Հիմա վերջինը ոնց ոչ ստորագրել, ներողություն, ինքը ասես ստորագրելու եմ, բայց արդեն ստորագրել է։ Բայց այս երկուսը ինքը հիմա չի կարում, ինքը խնդրել է ստորագրելը պայմանը, որ հունիսի 20-ից հետո ինքը սանի։ Ավելի ճիշտ, այն գլխից եւ հունվարի 11-ին դեռ հունիսի 20 չկար, ինքն ասել է՝ թույլ տվեք, ես նոր ընտրություններ անեմ, գրեմ, նոր դրանից հետո կհրապարակեք։ Այդ երկու փաստաթղթով մենք ամբողջությամբ զիջում ենք հողեր Տավուշի շրջանում, Գեղարքունիքում, այն ինչ որ այսօր Թուրքիան արդեն գravel են Սիսիանում եւ Գեղարքունիքում, ինքը ստորագրել տվել է։ Նաև Արարատում ի դեպի նշեմ։ Եվ մենք թողը կավարտեմ, ավարտ Արարատն է։ Հիմա այն քաղաքական ուժը, որը հունիսի 25-ը գա, ինքը չի կարա նոյեմբերի 9-ի կամ բանի դեմ բողոքի, չնայած ես բողոքելու եմ։ Չեմ ընդունում այդ թղթերը։ Բայց դրանք արդեն ի կատար են ածված լրիվ։ Բացի գերիների վերադարձից, հիշեք դարձյալ։ Բացի գերիների վերադարձից։ Սիրելի հայրենակիցներ, իսկ այս նոր հողերը դեռ ինքը լրիվ չի տվել, նա Քյարքիում չի տվել, որտեղ կզռա արդեն։ Բայց հունիսի 20-ից գալու աշխատանքը 21-22-ին դուք արդեն Եղեգնաձոր կգնա, գնալով Վեդի, Ուրցաձոր եւ այլ ռեճամպեն բակվելու է։ Կամ էլ ադրբեջանցները անձնագրային ռեժիմ կսահմանեն մեզ։ Կամ էլ ադրբեջանցները ռեժիմ կսահմանեն, կլինի welcome to Azerbaijan, Հայաստանից մի գյուղը մյուս գնալը welcome to Azerbaijan, ադրբեջանցի գիտե ոչ մի բան մեզ չեն վերադարձնելու։ Մեզ իբր թե վերադարձնելու են Արցախը, Նիկոլ Փաշյանը հայտարարելու է ումա պետ դժգույն անպետ գյուղը, որտեղ Արցախը անկլավը պահել չեն կարող։ Եվ ով է գնալու այդ լաբրի։ Այս հայտարար կապիտուլյանտը, այս ստահակ, այս սերիկան այդ բոլորը տվել է։ Այս բոլորի մասին հրաշալի գիտի Արմեն Սարգսյանը, որը գիտի, որ հանրապետության տարածքները կարող են փոխվել միայն սահմանության 205 հոդվածով ռեֆերենդում։ Հանրակրկը։ Իրանք խախտելով սրանք ստորագրում են։
Այս պրոցեսը կանգնեցնելու միակ ձևը, որ իշխանության գա ոչ Նիկոլը։ Հունիսի 20-ին ձայն տվեք ոչ Նիկոլի, ես էլ եմ ոչ Նիկոլ։ Ազատություն կուսակցությունը 5 համարն է։ Կտած ձայն, շնորհակալություն։ Պարոն Մագրատյան։ Բայց ցանկացած ոչ Նիկոլի ձայն տվեք։ Տեսեք, դուք նկարագրում եք։ Եվ Նիկոլական ուժերին հարող։ Դուք նկարագրում եք իրավիճակ, որը բացի պատերազմ բառից որևէ այլ բառով չի կարելի բնութագրել։ Երբ որ Թշնամին ձեր վկայությամբ նույնիսկ ավելի քան 10 կիլոմետր։ 18 18 կիլոմետր Գեղարքունիքում խորացել։ Խորացել, այո, ամսի 14-ին այնտեղ եմ, ինչ անեմ, հետս մետր եմ տանում, տենամ կարող չափ։ Դա բայց պայմաններում մենք ինչ քարոզ արշավենք։ Մենք դեռ երկու շաբաթ պիտի սպասենք, հետևենք ադրբեջանցիներին, ինչ անեն։ Ինչ ենք ասում։ Ես միացել եմ ես քարոզ արշավին, որ ես բոլորն ասեմ։ Որս բոլորն ասում։ Ունիսի 20-ին արդեն ուշ է լինելու։ Ունիսի 20-ից շաբաթներ անցել միգուցե երկրորդ փուլ լինի, միգուցե քաղաքացիական բախումներ սկսվեն Երևանում պարտպատությունների համար։ Ինքը այդ գրժից վիժվածքից պրծնելու այլ ճար մենք չունենք։ Հետո ադրբեջանցիների վիժվածք է։ Հետո ադրբեջանցները պիտի դուրս գան իրենց փորած դիրքերից 18 կիլոմետր խորությամբ դուրս կգան։ Ես նա անպայման, բա ո՞նց։ Ո՞նց կգան։ Այդ էլ զենքով։ Ինչի՞ մենք չենք կրել այս հաղթական պատերազմը։ Սեպտեմբերյան պատերազմը կրել ենք, Նիկոլը չթողեց կրեինք։ Կրել ենք 18000 ադրբեջանցի ենք սպանել։ Դա ի՞նչ տվյալ է։ Ու իմ տվյալն է։ Ո՞ս է։ Իմ տվյալն է, համալրումը Ստոկհոլմյան սայթերը նայեք։ Մեր տղեկը ես կադրեր եմ տեսել, որ դու չես տեսել։ Պատմեմ։ Իսկ մեր զոհերի թիվն ինչքան է։ Մեր զոհերի թիվը մոտավորապես այսօր առանց բաների անհետ կորածների ավելի քան 7000 է։ Եսօր նա ասում է 4000-ը չի անցնի, հենց այսօր ժամեր առաջ ասում է 4000-ը չի։ Ինքը սուտ ասում։ Դա այսօր այդ Աբովյանում էին կանգնած այդ դիակները, որ տեսակ չէ, ավտո ռեֆրիժերատորների մեջ։ Մեծամորում էլ կա բեռնատարների մեջ։ Մեծամորումը չկա 10-ականի հատ, գնացեք տեսեք։ Եվ այդ դեպի դիակների մեջ շատ մամեդականներ կային։ Ասում են։ Հա։ Ասենք որ բան են անում, կրտած են եղել։ Դե Ադրբեջանը բարձր նրանց չի էլ փորձի հետ ստանալ, ինչի համար։ Ինչին է պետք։ Նրանց որպես անհետ կորած կներկայացնեն։ Այո։ Լավ, հիմա Շուշի յանքում, ինչպես տեսնում եք, վարչապետի պաշտոնակատարը ում գրպանը ասես գցեց։ Մի քանի օր առաջ էլ արդեն Օնիկ Գասպարյանին դա վերագրեց։ Օնիկ Գասպարյանը չի խոսում եւ շատ բաներ չի ասում, ինչտեղ ցանկալի կլիներ, որ նրանից լսենք ճշմարտությունը։ Տեսեք ինչ է ասում։ Ասում է՝ գնացեք հունիսի 20-ին դատեք նախկիններին, Հայաստանի բոլոր նախկին առաջնորդներին։ Երբ գրեթե բոլոր քաղաքական ուժերը, բացի իր ստեղծած այդ արբանյակ ուժերից, իր դատավարությունն են պահանջում։ Այսինքն պահանջում են, որ այս մարդը անկախ դատարանի առջև ցուցմունք տա, թե ինչու չի կանգնեցրել պատերազմը, երբ դրա հնարավորությունը եղել է։ Իսկ ինքը գնում է այսօր Արմավիրի գյուղեր, ասում է՝ դատեք նախկիններին, եւ արմավիրցիները ծափ են տալիս, պարոն Բագրատյան։ Արմավիրում նա հաղթելու է, այսօրվա Արմավիրի հանրահավաքների տեսարանը տեսնելով ես հասկացա։ Արմավիրցիները չի, արմավիրցիները մի քանի, ասում եմ, այն մարդը, որ երկրորդ անգամ իրան ընտրում է հիմար, այդ իր տարած մարդիկ են, այդ որ ծափ եք տալի, հիշեք այդ ձեռները գալու եք ու մի լավ տեղ կոխեք ձեր ձեռները։ Ցերիս բանով, որովհետև Շուշին տվել է ինքը, հունիսի հոկտեմբերի 10-ին ինքը արտախորհրդական ուժերին ավել խորհրդակցություն, այնտեղ արդեն ինքը ասել է Շուշիի մասին, որ հիմա եթե կանգնեցնենք, հա, Շուշին մեզ կմնա, բայց արդեն Հադրութի կեսը չկա, որ իբր թե ես պիտի հետ բերեմ։ Հոկտեմբերի 10-ին ինքը հուսահատված է, որովհետև հոկտեմբերի կարծեմ 7-ին հրաման տվեցին Լելե ԹՊ-ի օպերացիա, մի հիմար օպերացիա։ Ոնց որ սենց ասեմ, պատկերավոր որ ես ասում եմ, ոնց որ մի հոգուն հարամայես գնա 10 հոգու շրջապատի։ Այդ հիմար օպերացիան նույն Սամվել Բաբայանը մեջտեղ նա իբր բան է արել, գլուխը պատով էր տվել, թե ես եմ արել, թե դու ինչ գործում ես օպերացիա մշակես, որտեղ պատերազմ վարել է գլխավոր շտաբի պետնա, պատմում Լելե ԹՊ-ի օպերացիայի մասնամասնությունը, ինքը սեփանակերտի զանգում ունի Գասպարյանին, ասում ունի, այստեղ կարծում եմ, որ մենք պետք է գնանք, ինքը վախում է, չէ՞, գրոհի։ Բովա դրա հեղինակը, բա Սամվել Բաբայանը, իր այդ Ջալալը հարց են տալի համաձայնա, ռեսուրս կա, տվեք Ջալալին։ Ջալալը վերցնում, ասում է, կարաս քիշերը մտածես, մտածում է Ջալալը թույլ, ահա որ թույլ մարդ է, հասկանում եք, Հարություն Ջալալը։ Միսոն ասում է, ոնց որ դեռ ռեսուրս կա։ Ոնց որ դեռ ռեսուրս կա, ուրեմն 2000 հոկով, 3000 հոկով գրողում են մի կորպուսի դեմ, որը 20000-ը, դրա հետևն էլ կակնած 40000 եւս։ Մոտ 700-ն էլ կոտորվում են այդտեղ։ 700-ը կոտորվում են, որոնցից մի քանորը այն պատճառով, որ պաշտպանում են Նիկոլ Փաշյանի տղային։ Իր տղան ընդեղ էր, բայց ոչ ֆրոնտում, 20 կիլոմետր հեռու։ Հատուկ պաշտպանության տակ։ Հա, այս ավանտյուրայից հետո հոկտեմբերի 10-ին հուսահատ, որովհետև հարավային ֆրոնտը դրանից հետո ջախջախված էր։ Ես նորից եմ կրկնում, ես ինձ համար միշտ օրինակ Սամվել Բաբայանն համարել եմ հերոսներից մեկը, բայց ես ինչ ես խոսում, թե դու ով ես այնտեղ լինելով անվտանգության խորհրդի քարտուղար, դու ով ես գլխավոր շտաբն տանում պատասխան։ Իդեպ ձեր կուսակցությունը շատ նման անունով մեկ այլ կուսակցություն է բացել, ազատական կուսակցություն, եւ առաջադրվել է մարդը, եւ հավակնում է գալ խորհրդարան։ Լավ արի, լավ արի, լավ արի, գործ ունեմ։ Մի խոսքով,
Մենք այդ ժամանակ որ հավաքած ինչ չէր հրավիրել, Դանիել Դիլբերնի ես ասել Բագրատյանի կանչի, ես իան ուզում եի ասել, հենց որ ռուսներն ասում են Շուշիով բանով թող մնա 6500 քառակուսի կիլոմետր, մնացածը համաձայնի տալ, հա, իրան ուզում է այդ ինֆորմացիա փոխանցել, դա իմ կարծիքը չէ, արդեն պարզ էր այդ ժամանակ հոկտեմբերի 10-ին մենք չէինք պատկերացնում ինչ խայտառակ վիճակի հարավային ֆրոնտում, ընդ որում հարավային ֆրոնտում երբ որ մենք հաջողել լինում ենք, ինքը հարամարում է իր հետ գալ, այսինքն ինքը պայմանավորել Ալիևի հետ, որ ես կոմից արի. Մարդակերտը քյոխը բանը պահեցին, Մարդակերտը, հա, դժբախտաբար Արմեն Սարգսյանի ջանկերի շնորհիվ վիճակերտը որ ասած մենք գազամուխն ավտոմք չպայթացրինք, նույնը պատրաստ կանում էր քարվաճարն էլ հուսալիորեն պահվեց այդ ուղությամբ, որևէ պահելին տղեկը այդ ֆրոն Մարտունիում էլ կռվում էին, նրանք ուզում էին Մարտունիով եւ Ջաբրայելով գալ, ստացվեց Ջաբրայելի տարբերակը այդտեղ, որովհետեւ ինքը մեկ մյուսի հետևից բանի կորպուսի ժամանակատար փոխեց մի քանի վախկոտ մարդկանց դրեց, հասկանում ես, վախկոտ մարդ, միլիոն դրեց, դրանք էլ ավելի ազգային հերոսի կոչում տվեց եւ նախարար, հետո ազգային հերոսի կոչում տվեց, հա, հանեց, հա, եւ նախարար, այս բոլորը մենք գիտենք, այս բոլորը դգալու է պատասխան տակ սիրուն։ Պարոն Բագրատյան, մենք այստեղ հաճախ ենք հանդիպում եւ երբ հիմա խոսեցիք Շուշիի անկման մասին, ես հիշեցի մեր նախավերջին հանդիպումը 20 թվականի դեկտեմբերին այստեղ, այն ժամանակ կար 17-ի ֆորմատը, դարձյալ Շուշիից ենք խոսում, հիշեցնեմ այդ դրվագը եւ շարունակենք։ Դուք չի կարա անտեսենք ռուսական հերթատեսարան պնդումները, որ գումար է վերցել Ալիևից, իհարկե մենք պրիմիտիվ չպիտի լինի, առնվազն առաջարկվել է, այսպես ասենք, Ալիևը առնվազն առաջարկել է, հա, ամբողջ սխեման որ նայում ես, ինքը չի պայքարում, այն հարավից սենց գալիս են Սիրուն, Շուշին վեկալում են, Շուշին պայմանավորված էր, դրա համար երբ որ Պուտինը ասում է Շուշին գոնեցես մնա, չէ թողել վերսա, ու մեզ գալի ասում է դժգույն քաղաք, այո, ես տեսնում եմ այսպիսի հնարավորություն վարկած, որ արդեն եղել են փողային խոսակցություններ, որ մարդը որոշել է սա հանձնել, այդ ընդ Ալիևը թող ամբողջ Ղարաբաղը վերացնել։ Իլիրում ձեր ասացի օրեր առաջ այստեղ ԱԱՑ տնօրենի նախկին պաշտոնակատար Համբարձումյանն էր, պատերազմի օրերին նա էր ղեկավարում մեր հատուկ ծառայությունը, խոսեց այն մասին, ինչ դուք քիչ առաջ ասում եք, որ հոկտեմբերի 19-ի անվտանգության խորհրդի նիստում չի զեկուցել վարչապետը այդ առաջարկի մասին։ Պարոն Բագրատյան, զրո արձագանք, այսինքն գլխավոր դատախազը ինչի համար է, լավ, այս մարդը տասնյակ հանցագործության մասին հաղորդումներ տվեց, ըստ ամենայնի պետական դավաճանության հոդվածով, եթե երկրի ղեկավարի պաշտոն զբաղեցնող անձը իր պետության անվտանգությանը ճիշտ հակառակ որոշում է կայացրել, որևէ մեկի չզեկուցելով այդ մասին, ով պիտի պատասխան տա, լավ, այդ 2000 կորսված կյանքի համար, ով պիտի պատասխան տա։ Դե ինչ ասեմ, ես միայն Թուրիկ Համեստորին ասեմ, որ շուտով հունիսի 20-ից հետո ես գլխավոր դատախազը կգա իմ կաբինետ, մենք զրույց կունենանք իր հետ, ինքը հենց նա չի պրծնի։ Իդեպ դա վերաբերում է ոչ միայն գլխավոր դատախազին, իրավապահ համակարգի եւ զինված ուժերի վերնախավին է վերաբերում, այս վախկոտ վերնախավը, այս որ այս Արտակ Դավթյանը որ քանդել էր, զորամասեր իր հետևից վերացրել էր, այս Վաղարշակ Հարությունյանը որը օպտիմիզացնում էր բանակը են իր պրիդուրիշնի մաներաներով, այս Արշակ Կարապետյանը որը խորթական էր, այս բոլորը մենք բանկանենք։ Նա որ ապրիլյան պատերազմից հետո վրընդվեց բանակից, վրընդվեց, կամ այս ժողովուրդ եկել է ձեր երեխեքը զովել են, ավելի կան 7000 եկել, ամեն մեկիդ 5 միլիոն ատալի էլ չի տալիս, բանին հաշմանդամներին թոշակատալի էլ չի տալի, փողրը չերիքում, երկու աղբեր վիրավորած, մեկի թեվ ամբողջությամբ չկա ուսից, մյուսի ձեռի կեսը չկա, ուսից չի էլի, ձեռի կեսը չկա, բայց ոտն էլ չկա, ասենք մեկին տվել են թոշակ հաշմանդամություն, ասել են մի ընտանիքին մի հատ է հերիքա, մեկ ուրիշին որը չկա ոտքը եւ ձեռքը տվել են հաշմանդամության երկրորդ կարկառը չկար, չեն տալիս, մենք հիմա զբաղվում ենք հաշմանդամներով, ուզում ենք ոնց որ կար կուրիերի միավորում հանրապետությունով մեկ այդ հաշմանդամների համար մի հատ միավորում ստեղծենք, էլի որ գան թեկոս մի ձեռնանի մարդը աշխատանք ունենա, էլի դուք բայց տեսնում եք, չէ, որ կան զոհված զինծառայողների հարազատներ, որոնք պաշտպանում են այս իշխանությանը, կան այդպիսի, ընտանիքը որ երբեք չգիտեր ինչ բանա 5 միլիոնը, այո կան, բայց շատ քիչ են, շատ քիչ են, օրինակ որ ինքը գնացել էր Կապան, ցանկություն ուներ ուցացել գերեզման, ինքը գերեզման չգնացել, այնտեղ կար Կապանցի բանը, յուրան, որին ասում են Կապանցի մոնթե,
Մենք ամբողջ ապիսները հայրը ինձ տվես լսեցի։ Այդ տղային ուղարկում են բան այդ հատվածում, հարավային հատվածում 20 քանի հոգով շրջապատվում են իրանք։ Ու կռվում է 12 օր շրջապատված։ Զինապահից բանը լումա, եթե փամփուշներ վերջանում են հակառակորդից են խլում, բան ոչ մի օգնություն չլինում, խոստ են դնալի, չեն դնում։ Հասմակարան դուրս գամ, էլի խոսք են տալի։ Ու արդեն վերջում որ հասկանում է, որ խորը թիկունքում հայտնվել են, վերջի հայուանքներով հերախոսը զապիս են անում, գցում են, հետո դիակներ տալուց թուրքերը տալիս են այդ հերախոսը, հասկանում ես։ Դրանք մենակ կարդացեք, գնացեք այն, որ Նիկոլի հետ գնում եք ժողովին, նույնիսկ ներկա գտնվել է դա ժողովին, կարդացեք ինչ ասում Նիկոլի Հասեյնը դի։ Նիկոլի Սարգսյան Արմենի քիչ առաջ դուք ամեն դեպքում քաղաքացիական բախումների վտանգի մասին խոսեցիք։ Անպայման Նիկոլի Մտանիկ, Նիկոլն ասում է ժողովուրդ, ուզում եք հանգիստ Հայաստանը լինի, քաղաքացական պատերազմ չլինի, ինձ ընտրեք։ Չէ, եթե ես կրվեմ քաղաքացական պատերազմ կանեմ։ Պիտի ինձ ընտրեք, ես էլ գնամ հողերը տամ, հələ այդ ինչ այդ իսկ իմնա միայն Միջանսկի հողերն եմ տալիս, լրիվ դա երկու Միջանսկ ենք բացում Սյունիքով։ Մեղրի եւ Սիսիան։ Մեղրի եւ Սիսիան, այո, էսա։ Թուրքերը պիտի գան այդ միջանցներում ազատ, առանց պասպորտ կոնտրոլի մտնեն, հացուտեն, ցանկացածի տունը մտնեն, ինչ ուզում են անեն։ Այսա։ Դե ինչպես այսօր վերին շորժայում եւ կութում են անում։ Այդ մարդիկ հանգիստ կարող են գյուղ մտնել ամեն բան։ Այո, մտնում են ծխախոտեն, ուզում համարձակվի մեկ իրաց ծխախոտ։ Հայերեն բառեր էլ սովորել են արդեն։ Հայերեն սովորել են ծխախոտ, այնքան էլ կուլտուրական են, շան տղեկ հայերեն է խոսում։ Եթե նա պարտվի ինտրուդուցիաներում, նա հրարելու է քաղաքացիական պատերազմ։ Իսկ եթե հաղթի։ Հաղթի կկզսնի այս ամբողջ ազգը, պետությունը չի լինելու։ Շատ շուտով Ռուսաստանը նայվի այս ամենից հետո, երբ որ ինքը ամեն տեղ բազա դնում ստիպված սահմանասկում է բան հայտարարելով, որ չգիտեմ ինչ որ ձևի Ռուսաստանի մաս, բայց ոչ թե այն մաս, որ ֆեդերացիայի անդամ էլի, բան կամ Հայաստանը զիջելու է Աբխազիայի պես։ Ռուսաստանը զիջ, այո, այո, Հայաստանը զիջելու է Ռուսաստանին, այսինքն մենք դառնանք Աբխազիա։ Մենք Ղարաբաղից ուզում ենք պետություն սարքենք, համ Ղարաբաղը կորցրենք։ Հայաստանը Աբխազիա։ Աբխազիան դարձում, որտեղ մենք արդեն մակում ձայն չենք ունենա, մենք երևի ստիպված կլինենք հրաժարվել դրանից, որովհետև Ռուսաստանն իր պատճառաբանությունն է։ Հասմա ախպեր, դուք չեք կարում։ Դուք չեք կարում պետություն ստեղծեք, դուք չեք կարում ընտրությունանի ղեկավար ունենաք։ Եթե ընտրությունը լինում է, մի հատ պրիդուրակ գալի իշխանության։ Էսս պրիդուրակը ո՞րից է գտնում բերում։ Ավելի լավ է դուք այդ իրավունքներից զրկվեք, ձեր տեղը արդեն ես կբանակցեմ Թուրքիայի, Ադրբեջանի հետ եւ այլ եւ այլ։ Ռուսական հատուկ ծառայությունները մի անգամ չի, որ իրենց համար անցանկալի առաջնորդների դեմ կոմպրոմատներ են հրապարակել իրենց համար կարևոր երկրներում։ Ինչու դա չեն անում Հայաստանի դեպքում։ Ինչ գիտես չեն անում, չգիտեմ, կարող անեն կարողանա ինձ ռուսները սպան չեն, թե կամ ինձ հետաքրում Հայաստանը։ Ես կողմնակից եմ, հետևողական կողմնակից եմ, անկախ Հայաստանի։ Այո, ես իմ քաղաքական Հայաստանը գտնում եմ, որ այս տարածաշրջանը կամ բաժին պետք է լինի Թուրքերին, կամ ռուսներին։ Ես գտնում եմ, որ մենք պետք է պահպանենք մեր պարտավորությունները ռուսների նկատմամբ, բայց ես նաև գտնում եմ, որ կա Իրան, կա Չինաստան, կա Եվրոպա, կա Ամերիկա եւ այլն, Հայաստանը որպես անկախ պետություն պետք է պահպանվի։ Այդ դեպքում ինչու է ԺՊ-ն գնում Փարիզ եւ այնտեղ առաջարկում Մակրոնին զորք բերել Հայաստան, կամ ինչու է պետ դեպին դիմում այդ առաջարկով, պետ դեպն էլ հաստատում է, ասում է, այո, անհրաժեշտության դեպքում մենք կգանք եւ կպահենք ձեր սահմանը։ Ինքը իրան իդիոտի տեղը դրել, իրան ապուշի տեղը դրել, այդ ինքը արել է իր կարճ խելքով, իր գեղցի հալով, այդ ինքը արել է, որ ռուսներին մի քիչ կատաղացնի, դժգո տարաձայնություններ ունի, որ գա ռուսեն զանգի, տեսա գնացի Մակրոնին էլ ասի։ Ինքը լավ հասկանում է, որ Հայաստանում մի հատ ֆրանսացի զինվոր չի լինելու, մի հատ ամերիկացի զինվոր չի լինելու, ի սկզ բան է։ Եվ զենքել չի մտնելու։ Եվ զենքել չի մտնելու, որովհետև որպեսի այդպիսի բան լինի, հիպոթետիկորեն, առաջինը Հայաստանը պիտի հայտարարի չեղարկի բոլոր տեսակի համաձայնագրերը Ռուսաստանի հետ։ Չի կարող մի երկիրում, որտեղ կա ռուսական բազա, մեկ այլ երկրի զենք ու զինվոր մտնի։ Այդպես բան չի լինում։ Ինքը դա շատ լավ գիտի։ Ինքը իրան գժի տեղ է դրել։ Այսինքն ինքն ընդհանրապես առևտրի խաղադրույքներն է մեծացած։ Ինձ հա գեղցու առևտրի խաղադրում։ Պատկերացնում եք Պուտինը այս բոլորը հասկանում է, Ռուսաստանը հասկանում է, ասում է այդ պրիդուրկին նայ, պրիդուրկ։ Բայց հունիսի 1-ին շնորհավորում է իր ծնունդը եւ ասում է հայ-ռուսական հարաբերությունները վերընթաց զարգանում են։ Ռուսները նամանվան հենց այնպես չէին ասի։ Թվացումա էս բան, էլի օն պրիդուրկ, նո էտա նաշ պրիդուրկ։ Ինչպես լատին ամերիկյան երկրների առաջնորդների մասին են ասում ամերիկյան նախագահները։ Ինքը այդ աստիճանի նվաստացրել է հայերին, Հայաստանը։ Իրանք հասկանում են, որ իրա ցանկացած քայլը լուրջ պետք չի ընդունել։ Ինքը ընդամենը 15 րոպե հետո կփոխի։ Ես վստահ եմ, որ արդեն հիմա ռուսերին խոսքատվել են այս բաներ, որ ռուսերը վեկալու Մակրոնին ուղարկում են, ասում են, «Էս ապուշին, որ ընդունում ես, մի հատ հասկացի, ինչ է, էլի ով է»։ Մակրոնը հիանալի գիտի ով է նա։ Թվում է այս ընտրարշավը պիտի լինի պատերազմի արդյունքների մասին, Արցախի կորստի մասին, Հայաստանի խարխելված անվտանգության մասին, օրինակ պատերազմի արդյունքների մասին,
գրեթե չի խոսվում, կարծես Արցախի էջը փակված լինի։ Եվ այսօր ժամեր առաջ ԱԱՑ-ն մի ահասարսուր հաղորդագրություն է տարածում պետական դավաճանության մասին, եթե այդպես է իհարկե պիտի պատժվի դավաճանը, կամավորական ճոկատի հրամանատար, որը տվյալներ է փոխանցել Ադրբեջանին, բայց մենք այս ընդհատ դեպքերով չենք լույս սփռելու, չէ՞, մեր պարտության պատճառների վրա։ Մի քանի հազար քրգործ կա հարուցված, մեծամասնությունը դասալքության հոդվածներով։ Այդպես մենք չենք պարզելու մեր պարտության պատճառները։ Պիտի ամենավերևից սկսենք։ Լսեք, հոկտեմբերի 10-ին, 19-ին չէ, 10-ին, ես մարդուն ասում եմ, լսի, Հադրութը շուշին քեզ, կանգնեցնում ենք պատերազմը։ Ռուսները հեշտությամբ են կանգնեցնում պատերազմը, փակում էին օդը ադրբեջանական աթեսների համար։ Ադրբեջանական բանակը լռվում էր, իսկ ցամաքի վրա մենք կոտորում էինք իրաց, որտեղ ավելի հմուտ բանակ էր մեր բանակը։ Ինչ արել ենք առաջին պատերազմի ժամանակ։ Հիմա այստեղ մենք էլ առաջին պատերազմը ի փախտեցին, ինչու բոլոր հաղթանակները իմ օրոք եղան, որտեղ ես ոտը փակեցի։ Ես եկա, հասկացա, ընդամենը ամիս ու կեսում ռազմամարտության հանձնաժողովի նախագահ լինելով ես հակաօտային պաշտպանությունը ստեղծեցի, որը տեղադրեցի ես միասնում, ոչ թե տարանք Շուշի, որ հեշտությամբ խփեն ավերը։ Եվ դա ստեղծեցին Սաֆարյան Աշոտ, Թելման Տեր-Պետրոսյան, մենք անկախ շշմել էին բոլորը, դա իդեալական հակաօտային պաշտպանություն։ Մի հատ էլ արտադրեցինք Սիրիայի համար, վաճառեցինք Հաֆեզ Ասադին։ Հիմա այս ապաշնորը, այս սաղ քանդելա, ուրեմն փոխանակ արդեն հոկտեմբերի 10-ին պարզ էր, կանգնացնի, իրան պետքա դատել։ Հակառակորդն եկավ, եկավ, հասավ Շուշի, Շուշիում նոր Իսկանդեր օգտագործեց, Իսկանդերն էլ կրակել է բանկի վրա, որ հետքերը վերան, որտեղ փողմող են գողցեն տեղից։ Կենտրոնական բանկ ընդեղն չէր, ֆիլիալ ընդհանրապես պահում, հասկանում եք։ Դա մի հաղոր բան է, ինչ վերաբերում է, որ ինչ որ մեկը տվյալներ է փոխանցել, իրանք 50-ը տենց քրեական գործ, դրանք ստի սպաներ են։ Ինձ էլ են ասում, ասում են դավաճանություն է, որ դու ասում ես Ալիև հարձակվել, իբր հրավիրել եմ, էլ ասել եմ Ալիև տեղ կլեմ քարցակվել, մի մացեք 4 ամիս հետո հարձակվելու է, այսինքն այստեղ պիտի հայկական կողմը շնորհակալություն ասի, չէ՞, աղբյուր ջան, զգուշացիր, մերսի, չէ՞, հեսո Աննա Հակոբյանը չէ՞, որ նա կնոջ էր հավիրել Շուշի մուղամ լսել, դբրնեք, հեսո Արման Բաբաջանը չէ՞, որ կանգնացել բանում Շուշիում, ասում էր եկեղեցին նորմալ է, Շուշին կլուբը նորմալ է, 5-ից գնում էր 5 րոպե դրան կխփում էին, դբրնեք։ Մեկ էլ Դանիել Իոաննիսյան այդ շարքում եւ նրա քույրը, որ պարակչական գործունեությամբ էր զբաղված։ Կամ Արսեն Խառատյանը, որ Տավուշի այն դեպքերի հետ կապակցությամբ բաներ էր գրում։ Այն ի՞նչ է, Թիվլիզի իրաբանից։ Ալիք մեդիա։ Ալիք մեդիայից։ Դբրնեք։ Էս սաղ բլեֆա։ Այդ սաղ իրանք ասում են, «Պա, պատում ես, հիմա մի հատ մարդ են գտել, որի պատճառով Նիկոլը պատերազմ է գրվել»։ Արգիշտի Քյարամյանին դեռ նկատմամբ պրետենզիաները, որ Արգիշտի Քյարամյանը մի քանի հորյածից մինչև մի քանի հազարատ անձնագիր տվել ադրբեջանցիներին։ Բայց ճակատագրի հիգնանքը ո՞րն է, պարոն Բագրատյան։ Բանակը փրկեց վարչապետի պաշտոնակատարի կյանքը նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը, անձամբ Օնիկ Գասպարյանը փրկեց, անձամբ Օնիկ Գասպարյանի վրա է պատասխանատվությունը վարչապետի կյանքը փրկելու, քանի որ պաշտպանության նախարարության բունկերում է հանգրվանել, եւ հիմա ամենաշատը թիրախավորվում է Օնիկ Գասպարյանը եւ բանակը։ Այսինքն հիմա պարտության մեջը դրվում է բանակի վրա եւ դրվում է Օնիկ Գասպարյանի վրա, ով իրան լավությունը անում քաշվում է, ինքը թիրախավորել է Պուտինին, ինքը հետո մի քանի տարի հետո, եթե իշխանության ժամանակ թիրախավորը չգիտեմ ում, ում է ճշտամիա, ինչ վերաբերում է Օնիկ Գասպարյանին, իհարկե Օնիկ Գասպարյանը պետք է իրան ձեռք բակալեր դերս փետրվարի 26-ին, ես ես ասել եմ եւ ժողովրդը թողմանա, Օնիկ Գասպարյանին վախեցել են պարզապես նրանով, որ Հուլուսի Ակարն ասել է Թուրքիայի պաշտպանության միացման բանը, որ եթե Օնիկ Գասպարյանին ձեռք բակալի Նիկոլին ձեռք բակալի, մենք կմտնենք Հայաստան, որտեղ մենք թույլ չենք տա Հայաստանում լինի զինվորական հեղաշրջում Նիկոլի դեմ։ Դա հրապարակայնորեն էլ ասած, հրապարակայնորեն Թուրքիայի իշխանությունը սատարեց Հայաստանի գործող իշխանությունը, նման բան չէր եղել։ Այո, հոկտեմբերյանցիներ գնացեք ընտրեք, մի հատ էլ սերիկա կտեղ կդրեք, դրան էլ ընտրեք, այսօր որ հավաքվել եք արմավիրցիներ, խոսքս արմավիրցիների մեծ մասի մասին է, որոնք հական Նիկոլ են, բայց այդ մի քանի հարյուր այդ ստահակները նույնը էջ միացնում է, նույնը փարակարում է, որոնք այս բոլոր համայնքները տասնյակ, եթե ոչ հարյուրավոր զոհեր են տվել, այո, այո, դեռ անթաղ նահատակներ ունենք, այո, դեռ ծաղիկները երևի չեն չորացել նրանց գերեզմանների, բայց այս մարտի գնում եւ ծափահարում են նրան եւ գոռում են վարչապետ, մեր սրտի վարչապետ են գոռում, դուք ես դուք ով եք, որ սիրտ ունենաք, նրանք խոսքը նրանց վերաբերում, որ ծափահարում են, դու ով ես, որ սիրտ ունենաս, դու ով ես, որ ուղեղ ունենաս, այդ դրանց մասին հենց Նիկոլն ասում, դրանց մասին ժեղը ինձ կփրկի,
Պարոն Բագրատյան, պիտի հիշեցնեմ մեր վերջին հանդիպումը, որ արդեն այս տարվա փետրվարին էր։ Դա գիտեք երբ էր, երբ իմ քայլը խմբակցության անունից վարչապետի պաշտոնակատարն ասաց, որ արտահերտընտրության չենք գնում։ Հայտարարությունը տարածեց իմ քայլը խմբակցությունը իբր, բայց հիշում եք, չէ՞, որ այդ թեման ինքը բացեց, ինքն էլ փակեց։ Մենք այդ օրերին հանդիպեցինք, հիշեցնեմ այդ դրվագը։ Նույնիսկ իր կողմից, երբ որ ինքը իշխանության մնա, արտահերտընտրություն լինի, ինքը դրան չի գնա, ինքը պարտվելու է դա։ Որտեւ արտահերտընտրություններում 4-5 ուժ կա, որևիցե մեկին կգտնեն ցայն տալու ցայն ողները։ Հասկանում ես։ Եվ կարող է ստացվել մոտավորապես 4-5 ուժ, ամեն մեկը 15-20%։ Պարզ է դրաստը։ Բայց իր հաշվարկը ո՞րն էր, որ ինքը հենց առաջարկեց արտահերտընտրություններ, հենց ինքը բացեց այդ քննարկումը։ Ինքը մացեց այդ քննարկումը, մտածելով, որ շատերը կասեն առանց քեզ, հետո ինքը քենի կրոդիտ քանի ժողովրդին, ինչ որ անի, ասա թե ժողովուրդ, ես ուզում եմ իրան չեզ։ Մտամ բանալ։ Ամեն դեպքում գնաց արտահերտի կազմակերպման։ Ամեն դեպքում գնաց, այդ ոչ ես քիչ էի հավատում, բայց այդ նույնն է, ըստեյության ինչ որ ասել եմ, ճիշտ է, ինքը պարտվելու է ունի 20։ Չի կարող այս հաջողորդի չուզում ապրի, չեք ուզում ապրեք, Նիկոլին կընտրեք էլի։ Չի ուզում եք Հայաստանը վերանա։ Կարող առանձին բնակավայրի փրկվեն, ինչ որ մեկին կմիանան, բամանով։ Բայց ինքը չէր կարող հաշվարկ չանել, պարոն Բագրատյան։ Այդ որոշումը կայացնելուց առաջ ինքը պիտի հաշվարկեր ժողովրդի դրամատուրգիան։ Մենք հաղորդման սկզբից խոսեցինք, որովհետև այդ ժամանակ, երբ որ մենք փետրվարին խոսում էինք, ես մտածում եմ, որ մեկը ինքը այդ այլանդակ թղթերը ստորագրել է, ինքը հետո մտածել է, լավ, այսքան բան ստորագրում է, արա արի գնամ Ալիևին ու Պուտինին ասեմ, դե որ տենց է, այսքան բան անձնից ուզում եք, այս երկու թղթի արդյունքներ կասեք ընտրություններից հետո։ Արի գնամ արտահայտություն փոքեմ։ Պրինցիպերյան ինչին էր պետք արտահայտությունը, եթե իրան ընդդիմությունը չէր կարողանում գցել։ Մտածեք էլի այդ վաղ ինչու ես այդպես ասում։ Բանակի հայտարարությունից հետո այդ թեման դիվացավ նորից։ Ինչու եմ ես այդպես ասում։ Իրան ինչ էր պետք, լավ 3 տարի հելու ուներ, չէ՞։ Հետո մտածելա երևի իսկ ինչի 3 տարի, թող ամբողջ 5 տարի։ Եվս 5 տարի։ Եվս 2 տարի երկարացիք եմ մտածելա։ Այդ ժամանակ ես ունեմ կարծում եմ, որ ինքը չի գնա դրան։ Բայց ինքը ինչ որտեղ հիմա ռիսկի դիմեց, վաբանկ գնաց, ես համոզված եմ, որ ինքը չի ընտրվելու։ Ես համոզված եմ, որ հայ ժողովուրդը չի կորցրել ժողովուրդ լինելու իր ինստինկտը, որ հայ ժողովուրդը դեռևս ազգ է, իսկ ազգը նշանակի, որ ազգը նաև հող ունի, հայ ժողովուրդը մտածում է, որ պետք է հող ունենա, ես կարծում եմ, որ հունիսի 20-ին ոչ Նիկոլը գախտի։ Կամ էլ այդ ոչ Նիկոլը կարելի նաև երրորդ ուշ, հանձինս մեր ազատություն կուսակցան, մենք էլ մի երրորդ ուշ։ Իրեք դուք այստեղ ասում եք 4-5 ուշ կա, որ կարող են յուրաքանչյուր 15-ից 20%։ Հիմա գոնե ուրվագծեք այդ շրջանակը, որոնք են, որոնք կարող են իշխանապողություն անել Հայաստան։ Դուք տեսնում եք։ Դե ուզում եմ դուք ասեք։ Ես կարծում եմ, որ այդ ուժերն են լուրջ բան են։ Դա Քոչարյանի ուժն է։ Հայաստան Դաշինք։ Ես կարծում եմ, որ տա Աստված իրենց հաջողություն, թող հակը լինի, չնայած հակը առաջին նախագահանունի բան հակասություններ երկրորդի հետ, դա իրենց գործն է, բայց դա պետք չի վերածել բանի։ Ես կարծում եմ, որ դա մեր ուժն է, ազատությունը։ Ես կարծում եմ, որ այո, եւ կարող է լինել նաեւ հանրապետական կուսակցությունը։ Պատիվ ունեմ, այո։ Այդ 7% է իրենց դեպքում ոչ թե։ Դա իրենց դեպքում 7% է, ես իմ անդեղ ասում 15-20, հիմա եւ մեր քաղաքական դաշտի մշտական ժոկերը, դա Վարգավաշն է, Գագիկ Քարծուն։ Արդեն 15 տարի շարունակ։ 15 տարի շարունակ են մշտա։ Որովհետև այս ժամանակ ինքը ամուջապես տեն այնտեղ են ախտում, կթեքվի այնտեղ։ Նիկոլ ախտի կթեքվի այնտեղ ինքը։ Բայց հիմա էդ է լապան։ Ուժը հիմա տենց է։ Իսկ լուսավորը։ Ես չեմ ուզում արդեն միստերից խոսել, ես խոսեցի այն, ինչ խոսեցի։ Դե խորհրդանի պատկերը ամեն դեպքում փոխվելու է, այս խմբակցությունները չեն լինի։ Ես հնարավոր է խորհրդանանցի 6-7, 7-7 ուշ, հնարավոր է, ասեմ կարող է քաղաքացական պայմանագիր անցնի խորհրդանը։ Բայց սա վերջին արտահերթ է, չի լինի, մենք շատ լավ հասկանում ենք, չէ՞։ Ես համարյա թե 90%-ով չեմ կարող մի բանը վստահացնել, բայց մոտավորապես 90%-ով կարծում եմ, որ սա հականիկոլական ընտրություն է։ Սա ընտրությունը մասին Նիկոլ էլնի թե չէ։ Սա ընտրություն չէ նրա մասին, թե ով լինի, որ ես երկիրը կառավարվի։ Այնպես որ նոր ընտրությունների անհրաժեշտություն կծագի 1 կամ 2 տարի հետո։ Բայց այլ բան էլ է լինելու, պարոն Բագրատյան, ամեն դեպքում քաղաքացիական պայմանագիրը անցնելու է խորհրդարան։ Այո, իշխանություն թե ընդդիմություն անցնելու է։ Հիմա եթե իրենք ընդդիմություն են, ամեն դեպքում հաջողվում է իշխանապողություն անել։ Իրենք խորհրդարանում ըստ ամենայնի կունենան կամ ամենամեծաթիվ, կամ ամենամեծաթիվներից մեկը ընդդիմադիր խմբակցություն։ Եվ այդ տոտալիտար աղանդը հայաստանյան քաղաքական ավանդույթում կշարունակվի։ Դուք պատկերացնում եք, չէ՞, նրանց ռետորիկա խորհրդարան։ Որտեվ այս խորհրդանից հետո հունիսի 20-ից հետո կսկսվի իմ քայլականների դատը, Նիկոլ Փաշյանը սկսած, հետո հերթով կետան։
Դե եթե նրանց առաջնորդի դատավարություն սկսվի, այդ ուժը կմարգինալանա անմիջապես։ Հիմա եթե ելնենք ձեր ասած կանխավարկածից, որ իշխանապողություն լինելու է, նոր եկած իշխանության առաջնահերթ մի քանի խնդիրները խնդրում եմ մատնանշեք օբյեկտիվ իրականությունից ելնելով։ Ասեմ, որ ծրագիր ինչ պետք անել, այդ թվում առաջնահերթ միջնաժամկետ եւ հնգամյա ժամկետում մենք ներկայացնում ենք հունիսի 9:15-ին Անի Հյուրանոցի Անի Հոլ սրահում։ Առաջին անվտանգություն, սկսում ենք անվտանգությունից։ Սկսում ենք առաջին անվտանգությունից։ Նախ մեր տարածքը, մեր սուվերեն տարածքը այն է Հայաստանի Հանրապետության տարածքը, որը արկա էր հայկական ԽՍՀ եւ որը ամբողջությամբ ճանաչված էր ադրբեջանական ԽՍՀ կողմից, պետք է վերականգնվի։ Մենք պետք է վերադարձնենք հողեր Գորիսում, Որոտան շուրնու հատվածում, Կապանճակատեն հատվածում եւ բնականաբար վռնդենք թուրքերին բաներից, Սիսիանից եւ Գեղարքունից։ Եվ փակենք անկլավների թեման։ Փակենք անկլավների թեման, որովհետեւ անկլավների թեման Բիշկեկում 94-ին պայմանագրին կնքի, ասել են լավ անկլավների թեմա չի եղել։ Սենց է այդ հատվածում բանում Արարատում մինչև նրանք չեն բողոքել։ Նրանք ասել են խախտված է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Լեռնային Ղարաբաղում։ Չեն բողոքել։ Մենք այդ Բիշկեկի համաձայնագրում այդպիսի պայմանավորություն ենք ձեռք բերել։ Դե բայց ինչպես տեսել եք, հանրային հեռուստաընկերությունը սկսել է քարոշչական նախապատրաստումը։ Գնում են Տիգրան Աշենի ցուցանակի տակ, ասում են Սաքիարքին էր, այստեղ ժամանակին ապրում են ադրբեջանցիներ, 92-ից վերահսկում է հայկական բանակը։ Իդեպ այդ քարքին ազատագրել են երկու մարդ՝ Ալեքսան Հակոբյանը եւ Հրանտ Բագրատյանը։ Նա ինձ պատմել է այդ պատմությունը, անգամ կոնյակի մասին է ես հիշում։ Դա նստես մեզ վրա, 5-ը 5 աստղանի կոնյակ, որը գնացինք Արմաշի խանութից։ Իդեպ հենց Տիգրան Աշենում էլ պատմել է ինձ Ալեքսան Հակոբյանը։ Մենք միասին ուղևորվում ենք Բերձոր, որի եկեղեցու կառուցման մեջ կարծեմ նաեւ ձեր ներդրումը կա։ Այո, այո։ Բերձորի եկեղեցին մենք ենք կառուցել, իմ որոշմամբ է կառուցվել եւ անվանվել է Սուրբ Համբարձում եկեղեցի։ Եվ հրաշալի բարավոր ունի, հրաշալի։ Հրաշալի։ Երկու եկեղեցի եմ կառուցել, ցած մեկ հանդես եմ գալիս հայ առաքելական եկեղեցի չափազանցության դեմ, մյուսը որ կառավարությունը առյուծի բաժինը վճարեց Մայր տաճարի եկեղեցու Ռուսիա կինոթատրոնի դիմաց։ Իդեպ Ալիևը թաղամասն ուզում է, այդ Կրիվոյն էր։ Հա, այդ մասին դուք խոսել եք։ Ասում արդ այդ եկեղեցին քանդելու եմ, Կրիվոյը սարքեմ, տենակ ինչ եմ սարքելու այնտեղ Երևանի կենտրոնում։ Վեհապար Հայրապետը այցելել էր Սյունիք եւ Արցախ, Արցախ վեհապարը այցը շատ կարեւոր էր, քանի որ աշխարհիկ իշխանությունը, ինչպես տեսնում ենք, Արցախից հրաժարվել է։ Աշխարհիկ իշխանության վարչապետ, նախագահ, ազգային ժողովի նախագահ, որևէ ներկայացուցիչ այս 7 ամսում չի այցելել Արցախ։ Ես ուզում եմ նրանց թույլատրված չի երևի Արցախը։ Պարզապես արցախցիներին ասել, անկախ նրանից այցելում ենք թե չէ, մենք ձեզ չենք մոռանալու, Արցախը Հայաստանի հետ, ի վերջո Հայաստանի հետ ենք պատկերացնում։ Ոնց որ Արցախի մեծ մասը տվինք տեսանք վտանգնակավ Հայաստանին, այդ փուճուր կտորն էլ որտանք արդեն Ադրբեջանի ոչ մի բան չի պահելու մեզի ոչինչ ասելու համար։ Ամբողջ հայությունը պիտի հաշի, որ Հայաստանը եւ Արցախը պետքա միասին լինեն, ապրեն, պիտի լինի Արցախը։ Եթե Արցախը չլինի, Հայաստանը չի լինելու, եթե Հայաստանը չլինի, Արցախը չի լինելու։ Քաղաքական որոշ ուժեր կան, օրինակ հենց Հայաստան Դաշինքը, որ խոսելով արժանապատիվ խաղաղության դիրքերից, Շուշիի եւ Հադրութի դիվանագիտական ճանապարհով վերադարձը լիովին հնարավոր են համարում։ Հիմա դա հնարավոր է, թե դա հետագայի խնդիր է, պարոն Բագրատյան։ Հնարավոր է, առաջում կսկսենք բանակցություններից։ Մինսկի խմբում պիտի շարունակվեն եւ որոշվի Արցախի բանը, կարգավիճակը, եւ կարգավիճակը որոշելիս պետք է լղվի ամբողջ նախկին տարածքները մտնեն մեջը։ Միջանցքը պիտի լայնացվի։ Հիմա միջանցքը չկա փաստը։ Միջանցքը նորմալ բանի կարգով պիտի տրվի։ Մենք շարունակենք, մեկ աշխարհը դրան կվերադառնա, մեկ այսօր մի բառ ռուսները դեմ էին դրան կարգավիճակին, թե հենա կարգավիճակը մենք ենք, բայց հիմա հասկանում են, որ չեն կարող պահել։ Եվ նույն Ռուսաստանի Դաշնությունը այսօր մտածում է, որ ավելի լավ է Մինսկի խմբային շրջանակներում մի կարգավիճակ տան իրենց։ Ես շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ ձեր բարձաբանումների համար, քանի որ քարոզարշավն էլ սկսվել է, ես ինձ հյուրընկալվող բոլոր ուժերին հաջողություն եմ մաղթում եւ ձեզ եմ հաջողություն մաղթում այս հարցում։ 5 համար։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Զրուցում էի Ազատություն Կուսակցության նախագահ Հայաստանի նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանի հետ եւ իբրև վերջաբան։ Ամիսներ առաջ ազգային ժողովի անկախ պատգամավորներից մեկը բանաձևեց, որ այս գումարման խորհրդարանը պատմության մեջ կմնա իբրև Արցախը հանձնած խորհրդարան։ Ես իրով կշարունակեի այդ շարքը եւ կներկայացնեի նաեւ այս ազգային ժողովի մյուս սիմվոլներին։ Մի քանի շաբաթից այն կանցնի պատմության գիրկը, բայց պետք է հիշել, թե ինչպիսին էր այս խորհրդարանը ապագայում այլևս երբեք նման որակի ներկայացուցչական մանդատով մարմին չունենալու համար։ Սա մի խորհրդարան էր, որտեղ բարոյականության մարմնավորումը Ալեն Սիմոնյանն է, ինտելեկտինը Լենա Նազարյանը, սկզբունքայնությունը Հայկ Կոնջորյանը, բարեվարքությունը Հայկ Սարգսյանը, շիշբրնողը,
Պետականասիրությանը Մարիա Կարապետյանը, ողջախոհությանը Հովիկ Աղազարյանը, հավատարմությանը Շիրակ Թորոսյանը, ինքնուրույնությանը Հրաչ Հակոբյանը, աներձակը եւ Սիփան Փաշինյանը, եղբորորդին, վերլուծական մտքինը Վահագն Հովակիմյանը, քաղաքական հասունությանը Ռուբեն Ռուբինյանը եւ ի վերջո տղամարդկությանը Անդրանիկ Քոչարյանը։ Մենք ուզում ենք այսպիսի խորհրդարան ունենալ, մտածելու բան է, հաջողություն։